Altı değil, yengir. Reina, pesa, terre, lava. Ori. Tri. Ahol, ասում եմ, մի հատ էլ դու դիկտատոր դի, ես վասպ դնեմ։ Մեկա իմ մոտ մին կա, էլի։ Մեշի ոչ, ահա ես տրենում եմ մինը։ Այ ես, այ, այ միջելա։ Այ ես տով լավա։ Գնացինք։ Իրոպ է։ Դավայ։ Զեց։ Այ կա։ Ահա մի դու դիկտատոր դիր։ Ես էլ վաստ ունեմ ռիկաշ հետո, հլկա իմ հատ էլ ես ունեմ, տենամ կարամ։ Սասի։ Եգրացելով ու եգրացելով ու եգրացելով ու ուրա ռիկաշ հետը։